Հրաշք Սուֆրեն։ Իրեք տեքերքին կեղնին, մեծ ու միջնեկ տեքերքն գտոց աչքնի, դոս կեղնի, ձուր ճամփով կքելեն, բզդիկ տեքերքին, հորորդի ու նամուսով կեղնի։ Մեծ ու միջնեկ տեքերքն գտիք, գնգնան բստկի հետ հնգր կենին, օրզեն լեբերին, վր ուրանց ճամպուն։ Չէ, օր չէ, կսեր բստիկ տեքերքնիկ։ Մամիկ, քուրիկ, ես իմանուն չմ կոդրի, զիմ բախտն իմ մարդու հետ չմ ավրի։ Էդ սաբաբուն լե, հնցնեն դարնեն բաբա կչապեն, քանայի խոսք կթալեն, ըս գլուխ կբամփեն, օրեոր կհալվեր ու կմաշվեր։ Կնիկ զավակ, կհարցու մարդ, հորին հմլա օր կհալվիս ու կմաշվիս, սաբաբն ինչ է։ Կամարդ, կսե կնիկ, հայ ու կեֆիատ հմլա, թե չսավդնա, թղք ու աղբրտիկ էրթան արդ, արի, ասկզի պաթիմ իխսիլ, դնիմ ինա մութ տեղ, դուք ու աչկով տես, թեք ու աղբոր կնկտիկ ինչեր կենին, տղեն կպատվի իխսիլ, կկանի տան մեկ դեն, ուր աչկով կտեսնա հանդե, երկու մարդ, խոնջա բողջով ներս եկան, նստան, աղբր կնկտոց հետ, կերան, խմին, քեֆերին, հելան ջայն նման գացին, աղբեր նմա գելնախ սլիմիչեն, կվազե արդ, աղբրտոց մոտ ու կբորա։ Աղբրտիկ, ձեր կնգտիկ, հմլա պաներ կենին։ Կշտելըց կվորներ, քաղվորներ հմեն գիմնան։ Աղբրտիկ կարնին զուրանց կերնդիկ, կվազին դխուրանց աղբորոր աղեկ մդնգստին, աղբեր կպախնի, էլ չեր տագեղումնի, գիտասար ու ձորնի արեջ ու կերթա, շատ կերթա, քիչ կերթա, կմտնա ուրիշ թակավորի մահող, կնստի գամին, գելնա թակավորի քաղաք, կերթա կեղնի թակավորի խազարած։ Կնկտիկ տեսան, որ ուրանց տեքր զուրանց երեց խայտարակ։ Ուրանց երկտոց արջև ըս սևերես, գելնան, պարավմը կգտնան, լպմըոսկի գլնան ի ձերք ու կսին։ Պարավ, գնգնաս գեղոց գեղ, քաղքե քաղաք, մչքար, մչ էրգատ, մեր տեքր կգտնաս, մալդակ ու դոլապ կբանցուս, օր հոգով մարմնով կորցուս, ուր իզ ու թոս չերևա մեջ աղշրքին։ Պարավ կերթա, կհասնի ծովումը, ձծումը կգտնա, ասբերան սարեկ սեկով կկապե, կթալե վրծովում, օծմը կենե խամչի կարնե ձերք, կհեցնաս ձծում ու գնկնա վրծովում, կքշե գելնա թակավորի քոշկի առեջ ու կկանի, հարց ու փորձ կենե պստիկ աղբեր կգտնա, գիմնա, օր եղեր է թակավորին խազարած։ Ճոկան ի ձերք, գուզեկուս, տկտկալով կմտնա թակավորի մոտ, գլուխ կիտա կկանի։ Թակավոր ապրած կենա, կսե պարավ գլուխ ժաժալով։ Անավլատ, անթավլատ կնիգիմ, տեր ու տիրական չունիմ, թղք ու օրթու գլխու սադաղեն էղնի, ընձի խաբուլեր է, խավա օջախին աշջու, խավաջու արջև խզմատ ենիմ, կդարմը հաց ուդիմ, քզի դուտ չի էղնիմ։ Թակավոր կխղճավր պարվուն, էմր կենե, օրտանին աշխանեն, աման չաման լվա, կդարմը հաց ուտե, ուրին դուա ենե։ Պարավն ու խազարածը մնոր զիրար կտեսնան, պարավ ըստղեն կճանչնա, լե դղեն լե ըս պարավ կճանչնա, գնցնի ամիսմը, թե տարիմը, թակավոր թադարուկ կտեսնա, օր զուր տղեն կարգե, քոշկ ու սարա շինել կիդա, հարսու պեսին, ըս պատեր կկանգնցու, ըս պանջարեք կբանան, կմնա հարիկ, օր կերան թալին, վրեն ծածկեն, ինչ կերան թալինք, ինչ կերան չթալինք, չամ
թե կաղնի։ Պարավ գիկա կանի մեջտեղն ու կսե. «Կացեք, թագավորին ասեք, ուրին ուր տղին լայաղ է օր թազահարս ու փեսի քոշք ու սարեն չամ յան կաղնի գերնով ծածկին։ Ուրիշ թագավորներ լսին ու կռահին, ինչ կսին, օրընձի լսե, չմքի իդա ծամերեսի թագավորներու, վազիր նազիրներու տներ իմ սիվտկցուց է, կճամպե բլբլևի ծար բերե, ընդրաճղեր տնկե, երկու իրեք ամսվա մեջ կմեծնան, կեղնին մեծ գերան, էդ գերներով ծածկե հարս ու փեսի օթխներ, օրգիշեր ցերեկ, բլբլան ու ճլվլան, սիրտ ուրանց ուրախնա։ Թագավոր ուր նազիր վազիրներով խորհուրդ կենին, օր ճամպինգ, որ չճամպինգ, որ մեգուն, պարավ էլման խաբար կենե, ինչի շիվարած մանցածին, թղ ճամպեն ըս խազարածն, որ պարապ սարապ կզվրնե խազերու հետև, վիզնեղերը քնց բուղա գմշու վիզ։ Թագավորի հրամանով վազիր խազարածին կսե, պտի էրթաս, բլբլևին ծառի ճուղեր բերիս, թե չերթաս, ջալլատ կբերիմ, ըզվիստի գիդամ կտրել։ Խազարած կսև շիվրի մնա, բլբլևի ծառն ինչ է, ուր կգդվի, իմ ալ կբերվի։ Կերթա մտնա թագավորի ձյանոց, թարիտա կապուկ ծրտոտ քուրկումուտ ու հոնգուր գիլա։ Ծրտոտ քուրակ հրեղեն կեղնի գելնա լեզու ըսպես կսե, չոր ու ցավ քզի, հորին գիլաս, կնա թագավորից զիս ուզե, արապ թիմարի մտուրընձի, երգու իրեք օր կարի, արվուտ կուշտ գերցու, թամք զարգ վրեսի, հեծի, ես քզի հմեն ճամպեք կցուցցում։ Խազարած սիրտ կարնե, ծրտոտ քուրկու ըսացի պես կենե, աստված կկանչե ու գնգնա ճամպա, էլ տար ու դաշտ, քար ու քրա, էլ գեդ ու առու չմնա, օր 1001 չարչարանքով ու տաժարանքով գնցնան կերթան կհասնին ամրվենի սարի մտակ, սարի վրեն բրակ ու մեշա, ծառ ու ծաղկունք, հավք ու հավքորեկ, ենգախ օրքամին կզարկե հազար տեսակ բլբլուն ու ճլվլուն ձեն գելնա, օրաստծուն մարդուն պարկ գիտան։ Ծրտոտ քուրակ էլման գելնա լեզու, տղա, ըշտե իդա է բլբլևի մեշեն, հիջիցած, 10-20 ճուղ կդրե հեծի զիս օր փախնինք ազադվինք, իշկե, քզի մգավնե կսիմ, ցեն օր գնգնա հանգաչտի, չեղնի դառնաս հետև իշկիս, օր դարձար, երկուքսլե կեղնինք քար։ Տղեն իջնածիուց 10 թեմը ճուղ կգտրե, կկապե, վրազով կհեցնա ըսքուրակ ու կփախնին, մեշի ծառեր, քարեր, պալեր, հավքեր, գելնան լեզու կբորան, հողեղեն տարավ ըս հրեղեն, հողեղեն տարավ ըս հրեղեն, տղեն ըսկի հետև կդառնա, հա, կիշկե, զնդնոց սահման օր գնցնան, էլ ծենցուն չլսվի, կազադվին գիկան կհասնին թագավորի քաղաք։ Ըս ճղներ կտնկին, երկու իրեք ամսվա մեջ կեղնին գերան, ուստեք կկանչին օրզգերներ սղոցին, ուրակով տաշին, աման նա սղոց կբանի, նա ուրակ, կշիվրին ու կմնան։ Պարավ էլման խաբար կենե վազիրին, վազիր թագավորին, հողեղենի ուրակ սղոց չնպանի մչբլբլևի ծառին, բլբլևին մեշին մոդիկ գերեզմնոց մկա, էդ գերեզմնոցի մեջն է հորուգ ուստեն, յա ուստին պդի բերել տակ, յան ընդոր ուրակն ու սղոց, օր է ծառեր տաշվին ու սղոցվին։ Վան ճամպինգ, վան չճամպինգ, պարավ էլման կսե, խազարած նոր չերթա, ուրիշ էլ վան կրնա էրթա, բլբլևին ծառ բերող ընդոր ուստեն լե կբերե։
Խազարած Էլման կերթա ծրտոտ քուրկու մոտ, մսրի արջև կնստի ու Էլման գիլա։ Քուրակ կսե, միլա, մվախենա, հելի, ընձի արապ թիմարի մտուր Էլման, կուշտ կերցու, թամքե, հետի էրթանք, աստված ողորմած է։ Կերթան, բլբլևին ծարերու մեշի տակ կկանին, կերթան նաջրի գերեզմանի վրեն կբորա, ուստա նաջար, թակավոր ասքզե կկանչե, հելի, արս քու սղոցն ու ուրակ էրթանք բլբլևի ծարեր տաշե, թակավորի տղեն կկարքվի, հարս ու փեսի հոդեք ծածկինք, օր հարսնիք ենին։ Ուստեն գերեզմանի մեջ են ձեն կիտա ու կսե, մզի հրամանք չկա որ մեր տեղեն ժաշկանք, լե սղոցն ու ուրակ իմ գլխու վերև հորուկ է, հանեք տարեք։ Խազարած կարնեզ ուրակն ու սղոց կբերե կիտա վազիրին, վազիր ըսծարեր կիտա սղոցել, տաշել, օր կհանին քարե պատերուն, կգլորին ու գնկնանցած, պարավ, քու հոգու դռներ փակվին, թե ինչ չար պարավիս, խաբար կճամպին թակավորին ու վազիր նազիրին, ըս խազարած ճամպեք ուստի մոտ, հարցու հիմնա, հորին բլբլևի կերներ վր պատին չնկանի, կգլորին պատին ցած։ Խազարած Էլման կերթա ծրտոտ քուրկին կպատմե պարվու էրած չերացներ, քուրակ կսե, մվախենա, աստված Էլման ողորմած է, հելի, ընձի արապ թիմարի մտուր, կուշտ կերցու, լուսուն Էլման գնգնանք ճամպա։ Խազարածն ու քուրակ կերթան կկանին ուստա նաջարի գերեզմանի վրեն, խազարած կբորա, ուստա նաջար, թակավոր ճամպերը զիսի, կսե բլբլևին ծարի կերներ կդրել ենք, տաշեր ենք, հանել տվեր ենք վր պատերուն, մգա չնկանի վր պատերուն, կգլորին գնգնանցած, ինչ են ինք օրկերներ կանին վր պատերուն։ Ուստեն ձեն կիտա ու կսե, պարվու վիս կոդրի, էդ պարվու կախարդութենեն է, օրկերներ չնկանի վր քարե պատերուն։ Մեկ դլմսկա,ոսկի գտեք, հալեք թապեք 3 սալ, էդ սալեր տրեք գերներու գլխուտակ, էդ մալ կկանին։ Տղեն կսե, ուստա նաջար, թակավորի խնդիրք կենե օր ուր պապ թակավորին ըսիս, զուր թուար կկարքիմ, հարսնիք պդենինք, չկրնա կամեք տեղ հարսնիք ենինք։ Ուստա նաջար թակավորի հոր կսե, թակավորի հեր հմլա ջուապ գիդա, մենք մեր տղեն չնք կրնա ժաշկա, հրամանք չկա։ Բլեղիմ դաստմալ կիդամ տարեք նշանաբան, տեսնան ավդնան, որ ես իմ ճամպի դաստման, թե նշանաբան լե չավդնա, իմ տղին կսիս ձյանոցի մեջ, ծրտոտ քուրկուտակ 3 գուքումոսկի կա։ Թխանին, հալին, թապին,ոսկե սալ շինին, օրտնին, կերներու տակ, կերներ կանին վր պատերուն։ Տղեն կարնե ըս դաստմալն ու կհեցնա ըս քուրակ ու գիկա թակավորի մոտ։ Ըս դաստմալ գիտա զուր հոր ըսածներ կպատմե, հետին հաղլ է տղեն կսե։ Թակավոր ապրած կենա, քու պապ օսյատ մլե երեց։ Մայամ ըս ծծում հեցնող չար պարվուն, հոդով, գլխով, թղ կորցու, թե չէ, օրմը մեծ փորձանք կբերե վր ուրին։ Թակավոր իմալ որ պապ թամբի երերեր, ասպարավ կապեց կատղուկ ձիու պոչից, թողեց սարեր, եղավ շնսատակ։ Ծրտոտ քուրկուտակ փորել տվեց, 3 գուքումոսկի հանեց, ըս մեկ տվեց տղին, զերկուս վերցուց ուրին,ոսկի սալեր շինեցին, ըս հարս ու փեսին օթխներ ծածկեցին բլբլևին ծառի գերներով, 7 օր 7 գիշեր հարսնիք երին։ Հարսնիք նոր վերջացավ, տղեն գնաց թակավորին գլուխ տվեց, պակեց ըս ձերքն ու ըսեց. Իմ կերած աղն ու հաց հալալ էր է, ընձի իզին դուր էրթամ հասնիմ իմ տան ու տեղին,
Ընձի գուքում օսկի պետք չէ, մինակ են ծրտոտ քուրակ դուր, որ հեցնամ հոտքով չմկրնա քելի, ճամպեն հերգեն է։ Թակավորն ասեց, չէ, օրթի, ամակ շադի սնձի տվի, գուքում օսկին լե քզի, ծրտոտ քուրակ լե, աղ ու հաց լե, հալալ ու հալալ եղնի։ Տղեն հեծավս ծրտոտ քուրակ, խուրջիմը օսկի թալեց իթարկ, կանչեց սուր աստվածն ու ընկավ ճամպեն։ Գիկա կտեսնա մարդ մը հանդե արջև սեղան սուֆրեն պարզուկ, վրեն հաց ու զատ կսե, յաման, ես անոտի մերա։ Աղբեր, կսե տղեն, համդե, արջև դի հաց ու զատ լիք ու լիք է, որին պդի անոտի եղնիս։ Ես կեղի ռեսենք, զուլմ շատ կենենք, գիշեր ցերեկ, ասֆախիր ֆուխարին կգրպենք ու կճրպենք, գուտենք, կխմենք, քեֆ կենենք, իդա դունյան լե հմլա ու հմլա անոթին։ Տեղն է, գնա, քաշե, հոգիտ թխելնա, կսե տղեն։ Տղեն գիկա կտեսնա կնիգմը հակած խփած, կբորա կսե, յաման, ցրդու մերա, քուրիկ, կսե տղեն, դու իդա հմլա հակուկ խբուկիս, հորին պդի մրսիս։ Աղ, կսե կնիգ, ես զանգին տան հարսենք, կհակնենք, կխպենք, դգլոս աղքտներուն քրճի կդորմը չտվի, ենոքի հմլա կմրսիմ ես աշխար, ու կվգվգցում, տեղն է, գնա ու վգվգցու, հոգիտ թխելնա, կսե տղեն։ Գիկա կտեսնա մարդմը իրեք պղինց դրերը վր օչխին ջուր կերցու, ջրեր նոր կերան, մեկ եզր պղնձի կաթիլներ կթրնան, կերթան մեգել եզր պղնձի վրեն գնգնան, էդ պղնձի կաթիլներ լե կթրնան գնգնան վր մեգել պղնձին, օրթլախի պղինձ նոր կքլկլա, ուր կաթիլներ դեմ գելնան վերև ու էլման կթափին ուր մեջ։ Աղբեր, կսե տղեն, իդա պղնձներում անեն ինչ է, ընձի չս ըսի։ Իդա եզրի պղնձներ են կնգտիքնին, որ գիշեր ցերեկ բամպասանք կենին, կճոշան, գեշ ճամպով կքելին, միամիտ կնգտիկ ճամպուց կհանին։ Տղեն միտք բերեց զուր աղբր կնգտիկ, ըստին քշեց ընկավ ճամպեն, իրգուն մութ ու լուսեր, հասավ ճաղճիմը, մտավ ներս, բարև տվեց, բարև առավ։ Ճաղճբան աղբեր, ասեց, Գիշեր սեխոնախ չսպահի զիսի ու զիմցին, իմ կրխուն, երեսին, խոնախ նոր կա, աստծուն է։ Տղեն ըստին քաշեց ներս, խուշ ու բեշ եղան, աղբեր, ասեց ճաղճբան, ըս խոնախ հմա խոսքով չն պահի, գինամ, հերգեն ճամպուց կիկաս, անոթիս, մադմը հաց ունինք, էլման խոշ ու բեշ կենինք, հերգեն գիշեր է։ Պատեն կախուկ էր սուֆրեմը, խամչին կշտին, ճաղճբան պերեց, առավ ըս խամչին, զարգեց վր սուֆրին ու ասեց, բացվի, իմ սուֆրա, բացվի, դսելուն, սուֆրեն բացվավ, աստված ութեն ինչ բերք ու բարիք օր ստեղծեր էր, լծվավ վրեն, կերան, խմեցին, ըս բերան ուրան սրբեցին, նստան մեկ դեն, ճաղճբան ըս սուֆրեն կախեց պատից, ասեց, արի խաղանք, ինչ խաղանք, ինչ չխաղանք, արի պալդվոցի խաղանք, ասեց ճաղճբան, ես կպալդվիմ, դու զիսի գդի, դսելուն ճաղճբան եղավ աներևուտք, տղեն դոր վեր կնաց, քաշեց, չգդավ, ծրդուատ քուրակ հանգջեն պսպսած, էղեր է մուկ, մտեր է պատի ծակ, էղերիս մուկ, մտերիս պատի ծակ, հա, դարնամ կադու ըսքզի բրնիմ, ճաղճբան է լավ դուս, դգդի է,
Ասեց Չախճբան ու նա բադիր եղավ։ Ծրտոտ քուրակ նսեց. Էղերը կորդ, մտերը քարի տակ։ Էղերիս կորդ, մտերիս քարի տակ, հա։ Դառնամ լագլակ, թալիմ բոքսիվի։ Չախճբան ելավ դուս։ Վրա իրեքին Չախճբան ասեց. Իդա հաղուն թեզիսի գդար, քնց քզի ժիր չկա, ասեց ու կորավ։ Ծրտոտ քուրակ նսեց. Եղավ ծորենի հատ, մդավ ճախճի քարերու տակ։ Տղեն ասեց. Էղերիս ծորենի հատ, մտերիս քարերու արանք, հա, էլնամ ըս ճախճի ջուր թողիմ, քարեր ըզվռնին, ըս քզի սխկին, էնին ալուր։ Ճախճբան ելավ դուս։ Աբրիս տղա, ասեց, դուզիսի տարար իրեք հախլե, իդա սուֆրեն լե, խամչին լե, քզի պեշքեշ։ Արջի աղոթրան դր չբացվեր, տղեն հելավ, արապ թիմարի մտվեց քուրգուն, չկերկար Չախճբանին կոդ մկարի լծեց առեջ, կերավ, ջուր խմցուց, Չախճբնից շնող կլավ, բուրմըոսկի լծեց իճանք, հեծավ զուրցին ու ընգավ ճամպեն, եկավ հասավ ուրանց տուն։ Աղբրտանք տեսան ուրախցան, պագվրտվան, նստան խոշ ու բեշերին, հարսներ լեկան, պստիկ տեքեր ձերք ի բարի գալուստ։ Կնգտիկ, ասեց մեծ աղբեր, ձեր երկուլուս քորնա, չէ ձեր տեքր ճամփուց է եկի, անոթի է, հելեք, հաց ու զադի թադարու կերեք, չէ, հլա սաբր երեք, ասեց պստիկ աղբերն ու ելավ, սուֆրեն բերեց, խամչով զարկեց։ Բացվի, իմ սուֆրա բացվի, օրսեց, սուֆրեն բացվավ, էլինչը սիս, որ չշարվան վրեն, մշուտ անձ, արդամեդու խնձոր, խիզնաշեք հաղող, խլաթա դամոն, մոտ կնամ մեղր, շամիրամ կեղի սեր, բոտնա պանիր, բուլանը խալոշ, բլեջնա գոզնի կարակ, կիր, հա կիր, խլսել գիկա։ Կերան, կշտացան, քաշվան մեկ կողմ, տղեն սուֆրեն ծալեց, կախեց պադեն խամչին լեհդ կշտին, քնան, էլան, ագրատ պդի ուտեն, մեծ աղբեր նսեց։ Կնիկ, գնա, զեն բարակ սուֆրեն պիչ սանք։ Կնիկ գնաց, ըս ձերք որտվեց սուֆրեն, ձերք կպավ սուֆրին, ճված, կանավ ուրտեղ։ Միջնեք աղբրկին ճիտ գծավ, գնաց որ սուֆրեն բերեր, ընդրա ձերք լե կպավ սուֆրին, վժաց կանավ։ Պստիկ աղբրկին գնաց, ըստեքեր կնգտոց ձերքեր պրծուց, արավը սուֆրեն բերեց։ Իմ ալ է աղբրտիկ, ասեց պստիկ աղբեր։ Մկավ տցակ որ ձեր կնգտիկ ծուր ճամփով կերթան, աչկուրանց դուս է։ Են վաղտ ընձի չավ տցակ, քիչ երմանցի, օրզիս իսպանեք։ Խո սուֆրեն զիմ խոսք հաստատեց, հա։